Ողջույն բոլորին, ընկերներ եւ բարի գալուստ Factory։ Մենք շարունակում ենք մեր Revit BIM ծրագրի online դասընթացների շարքը եւ իհարկե շարունակում ենք մեր Revit MEP ծրագրակազմի ուսումնասիրությունը։ Նախորդ դասընթացներին մենք սովորեցինք թե ինչպես կարող ենք կառուցել մեր ֆիլտրերը, view template-ները, դասակարգել մեր project browser-ը եւ եկեք արդեն անցնենք շատ ավելի հետաքրքիր թեմաներին, թե ինչպես ենք կապում ճարտարապետական մոդելը MEP տիրույթի կամ MEP template-ի հետ։ Այսինքն ամբողջ իմաստը կարանում են դրանում, որ որպես MEP մասնագետ դուք չեք մոդելավորելու շենքը հենց իրանով, այսինքն պատերը, հատակները, առաստաղները, պատուհանները, այդ մասի մոդելավորումը ձեզ վրա չէ։ Դուք նման մոդելը պետք է ստանաք ճարտարապետից, կամ Revit մոդելը, կամ AFC մոդելը, կամ ինչ-որ ուրիշ տեսակի մոդել, բայց ամբողջ կոնցեպտը նրանում է, որ դուք ստանում եք մոդելը եւ արդեն ճարտարապետական մոդելի վրա դուք պետք է շարունակեք MEP մոդելավորումը։ Հիմա ստեղ այս դասընթացին մենք սովորում ենք թե ինչպես բերել Revit ճարտարապետական մոդելը, ինչպես օգտագործել copy monitor կամ monitoring ընդհանրապես ֆունկցիաները, որպիսի ստեղծել կապ MEP եւ ճարտարապետական մոդելի միջեւ եւ կարողանալ նրանց կառավարել։ Ու եկեք ուրեմն սկսենք։ Նախ թարմացում նախորդ դասընթացից, եթե ես հիմա գնամ view, տեսեք, եւ բացենին view template-ները, եւ հիմա բերեմ պատուհանը, դուք կտեսնեք, որ ես ունեմ բավականին շատ view template-ներ արդեն ստեղծած, այսինքն ինչպես քննարկում էինք նախորդ դասընթացին, մենք պետք է ունենանք առանձին view template-ներ 3D-ի, առաստաղի, կտրվածքի, հատակագծի եւ ճակատի համար։ Եվ ես ստեղծել եմ բոլոր այդ view template-ները նույն տեսակների համար, պետք չէ վախենալ, այստեղի հիմնական գործողությունները դա duplicate-ն է եւ անունը փոխել, որովհետեւ եթե դուք ստեղծում եք գոյուղների համար, ֆիլտրերը նույնն են գոյուղների համար, այսինքն ձեզ ընդհանրապես անհրաժեշտ է փոփոխել նրանց անունները։ Այս ամենը ունենք, անում ենք OK, կարող եք գալ հիմա գոյուղի հարկ 1 կամ անգամ եկեք գնանք գոյուղի 3D, մենք աշխատելու ենք 3D-ում, եւ հիմա պետք է ներբեռնենք մեր ճարտարապետական մոդելը։ Ցանկացած մոդել ներբեռնելու համար դուք պետք է նախ գնաք insert բաժին, եւ եթե մենք աշխատում ենք Revit-ի ֆայլերի հետ, բնականաբար անում ենք link Revit։ Անում ենք link Revit, այս դեպքում ես ընտրում եմ մեր ճարտարապետական մոդելը, եւ շատ կարեւոր է հասկանալ, թե դուք որ positioning-ով եք ներբեռնում ձեր մոդելը։ Եթե դուք համոզված եք, որ այն մասնագետը, որը ստեղծել է ճարտարապետական մոդելը, չի փոփոխել Revit-ի base point-ը կամ survey point-ը, դուք կարող եք օգտագործել center to center կամ internal origin to internal origin։ Եթե դուք հասկանում եք կամ ձեզ տեղեկացնում են, որ նախագիծը օգտագործվում է shared կոորդինատների կամ ուրիշ այլ կոորդինատների օգնությամբ, ապա պետք է այդ դեպքում ճշգրիտ հասկանալ եւ համապատասխանացնել ձեր template-ի shared կոորդինատները կամ ընդհանրապես կոորդինատային համակարգը այն մոդելի կոորդինատային համակարգի հետ, որը փորձում եք ներբեռնել։ Հիմա մեր դեպքում ես վստահ եմ, որ մենք չենք փոփոխել նրա project based points-ը եւ այլն։ Ես կարող եմ անել internal origin to internal origin, անել open, եւ մի քանի վայրկյան հետո իմ մոդելը արդեն մեր template-ում է։ Եթե դուք աշխատել եք Revit-ի link-երի հետ, դուք երևի արդեն ծանոթ եք, որ դուք չեք կարող մոդելավորել հենց link-ի վրա։ Այսինքն ես կարող եմ առանձին նշել էլեմենտները tab-ի օգնությամբ, օրինակ անել tab եւ ընտրել պատը, տեսնել նրա պարամետրերը, գնալ անգամ նրա edit type եւ այլն, բայց դուք չեք կարող ջնջել, մոդելավորել, փոփոխել ցանկացած էլեմենտ link եղած մոդելից։ Այսինքն դա արգելված է։ Դա կատարելու համար դուք ամեն անգամ պետք է հետ գնալ ձեր օրիգինալ ֆայլ, այսինքն եթե ես փորձում եմ փոփոխել ինչ-որ պատ, նեղացնել, լայնացնել, ավելացնել ինչ-որ կահույք, ես հետ պետք է գնամ ճարտարապետական մոդել, կատարեմ փոփոխությունները այնտեղ եւ նորից update անեմ այդ մոդելը իմ MEP template-ում։ Հիմա բերեցինք template-ը, բերեցինք մոդելը, բայց ի՞նչն է մեզ ավելի շատ ցեղ հետաքրքիր։ Տեսեք, երբ որ դուք փորձում եք աշխատել ճարտարապետական մոդելի հետ, բնականաբար ճարտարապետական մոդելը ունի level-ներ։ Ունի level-ներ, ունի առանցքներ, ունի կահույքներ, որը պետքա copy անեք կամ համապատասխանացնեք ձեր template-ի level-ների եւ մյուս կարգավորումների հետ։ Ո՞նց է կարելի անել։ Բնականաբար ես հիմա կարող եմ գնալ ճակատներից ցանկացածը, տեսեք։ Այս level 2-ը, որ ես կարողանում եմ վերցնել, շարժել, դա իմ level-ն է, MEP level-ն է,
իսկ տեսեք ես մյուս լեվելը որ ես չեմ կարողանում ընտրել դա արդեն ճարտարապետական մոդելի լեվել 2-ն է հիմա որպեսզի նրանց շատ չխառնենք ինչ կարող ենք անել կարող ենք գալ եւ level 2 MEP նույնը կարանք անենք ստեղ level 1 MEP հիմա եթե ես փորձեմ սա մի քիչ ավելի երկարացնեմ մենք միանգամից կտեսնենք որ level 1 MEP-ն նստած է level 1 ճարտարապետականի վրա դա ինքն իրանով արդեն ճիշտ է այսինքն մեր զրոները արդեն համապատասխանում են իրար բայց level 2-ները չեն համապատասխանում դրա լուծելու կա երկու տարբերակ ամենահասարակը դա ուղղակի վերցնել level-ը անել move եւ նստածնել իրար վրա ընդհանրապես այսքան այսինքն դուք այսպես արդեն համապատասխանացնում եք ձեր level-ները ճարտարապետական մոդելի level-ների հետ բայց ինչու՞ն է սա խնդիրը Եթե օրինակ ճարտարապետը շարունակում է աշխատանքը մոդելի վրա, կատարում է ինչ-որ մի փոփոխություններ, փոփոխում է նաև level-ի բարձրությունը, տրամադրում է մոդելը ձեզ եւ դուք թարմացնում եք, դուք չեք տեսնի դրա փոփոխությունը, մինչեւ որ ճարտարապետը ձեզ չզգուշացնի, որ մոդելում կատարվել է գործողություն, level-ը բարձրացել կամ իջել է, դուք չեք նկատի այդ փոփոխությունը, այսինքն Revit-ը ձեզ չի զգուշացնի, որ կատարվել է ինչ-որ մի գործողություն Դրա համար, որպեսզի ստեղծել ինտերակտիվ կապ մոդելի, ձեր մոդելի եւ ճարտարապետական մոդելի հետ միջև եւ ամեն անգամ ստանալ զգուշացումներ կամ notification-ներ, որ կատարվել է ինչ-որ մի փոփոխություն, օգտագործվում է monitoring ֆունկցիան։ Monitoring ֆունկցիան գտնվում է collaborate բաժնում եւ այստեղ դուք կտեսնեք copy monitor ֆունկցիան։ Ինչու՞ն է ամբողջ նրա իմաստը։ Նրա այս ֆունկցիայի իմաստն է ստեղծել կապ ձեր եւ ճարտարապետական մոդելի միջեւ եւ մոնիտոր ֆունկցիայի օգնությամբ հասկանալ թե ինչ փոփոխություններ են կատարվել եւ հետագայում արդեն ուղղել այդ փոփոխությունները հիմա ոնց ենք օգտագործում այս գործողությունը այս ֆունկցիան նախ եւ առաջ դուք ունեք հնարավորություն աշխատել use current project կամ select a link Հիմա քանի որ մենք աշխատում ենք link եղած մոդելի հետ, բնականաբար մենք գտնում ենք երկրորդը, select link։ Անում ենք select link եւ ընտրում ենք link եղած մոդելը։ Միանգամից ձախ վերևի հատվածում կտեսնեք մի քանի հրամաններ, տարբեր հրամաններ. Options, copy, monitor, coordination settings, batch copy եւ այլն։ Հիմա եկեք հասկանանք բացի level-ներից, ասեք մենք այսքան խոսեցինք level-ների մասին, Էլ ինչի համար կարող օգտագործվի այս մոնիտորը։ Դուք նաև տեսնում եք այստեղ որ մենք ունենք կահույքներ, սանհանգույցին վերաբերող ինչ-որ կահույքներ, որոնք նույնպես գալիս են ճարտարապետական մոդելից։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, որ դուք աշխատում եք արդեն սանհանգույցի մոդելավորման վրա եւ ստանում եք նոր մոդել ճարտարապետից, որտեղ ինքը փոխել է հատակագիծը, ճարտարապետը ինքը միշտ էլ փոխում է հատակագիծը, ստանում եք նոր հատակագիծը նոր դասավորության կահույքներով։ Եվ նորից դուք չեք ստանում ինչ-որ notification կամ ճարտարապետը մոռանում է ասել, որ հեյ հատակագիծը փոխել եմ։ Monitoring-ը նաև օգտագործվում է ոչ միայն level-ների, այլ ցանկացած element Revit-ում monitoring անելու համար։ Այսինքն, եթե դուք օգտագործեք այս ֆունկցիան կահույքների վրա, ու եթե որ ճարտարապետը փոփոխի ինչ-որ մի բան կահույքներին վերաբերող, Revit-ը ձեզ միանգամից կզգուշացնի, որ ISSS էլեմենտները փոփոխվել են։ Բայց նախքան էլեմենտներին անցնելը դուք միշտ պետք է մի հատ կառավարեք level-ները։ Այսինքն դա Revit-ի օրենքը, կանոնն է, որ monitoring-ը նախ պետք է օգտագործեք level-ների համար, հետո նոր արդեն անցնեք մնացած էլեմենտներին։ Հիմա եկեք հասկանանք ոնց է ընդհանրապես աշխատում այս monitor-ը։ Տեսեք, ես վերցնում եմ monitor հրամանը, միանգամից տեսեք Ես ընտրում եմ in level-ը։ Երկրորդ քայլով ես ընտրում եմ n level-ը, որի մեջ ուզում եմ ես կապ ստեղծել։ Ու դուք կտեսնեք, որ միանգամից հայտնվեց այս նշանը, որը ցույց է տալիս, որ կոնկրետ էլեմենտը օգտագործվում է monitor ֆունկցիան։ Անում ենք finish։ Տեսեք, հիմա ընտրում եմ level 2 MEP-ին եւ ես ունեմ ISSS նշանը։ Հիմա տեսեք ինչ եմ փորձում անել։ Ես վերցնում եմ այս link-ը Ու նրան ուղղակի բարձրացնում եմ վերա այսպես։ Տեսեք, միանգամից դուք ստանում եք notification, որ monitored link moved։ Այսինքն ինքը ձեզ ասում է, որ կատարվել է ինչ-որ մի փոփոխություն,
ձեր link եղած ձեր մոնիտորի հետ կապված։ Ինչպես ենք էսի ստուգում, այսինքն նախ պետք է սա կարողանալ ստուգել, տեսնել կոնկրետ ինչ գործողություններ են կատարվել, հետո արդեն փորձել ուղղել այդ գործողությունները։ Տեսեք, եթե ես գամ coordination review, անեմ select link եւ ընտրեմ link եղած մոդելը, ես այս ցանկում կտեսնեմ բոլոր այն փոփոխությունները, որոնք կատարվել են իմ մոդելը կամ շարժելու կամ մոդելը update անելու արդյունքում։ Եթե ես հիմա բացեմ այս plus-ը, տեսեք, ինքը ասում է, որ կա կապ այս level 2 MEP եւ level 2-ի միջև, իրանք շարժվել են, դու կարող ես show-ի օգնությամբ տեսնել, թե կոնկրետ ինչ է կատարվել, բայց հիմա ամենակարևորը, ինքը ձեզնից պահանջում է action-ներ, այսինքն գործողություններ։ Դուք ստեղ պետք է որոշեք, թե ինչ է կատարում այս փոփոխության հետ։ Եթե բացեմ ցանկը, տեսեք, կա postpone, reject, accept difference, move level 2 եւ այլն։ Եկեք մի հատ հասկանանք ինչ է նշանակում։ Postpone նշանակում է, որ դուք ոչ մի բան հիմա չեք անում, դուք իրան հետաձգում եք կոպիտ ասած, ինչեւ որ կորոշեք, թե ինչ եք ուզում անել այս փոփոխության հետ։ Reject-ը դուք հրաժարվում եք այս փոփոխությունից։ Accept difference, դուք ընդունում եք այս փոփոխությունը, այսինքն հիմա մոդելը կլինի վերևում եւ ձեր level 2 MEP-ն կլինի ներքևում։ Եվ move level 2 MEP to level 2, այսինքն դուք շարժել եք ձեր link եղած մոդելը եւ հիմա սրանով ասում ենք, որ մեր level 2 MEP-ն բարձրանա ու նորից համապատասխանի level 2-ի հետ։ Անում ենք apply, տեսեք, level 2-ը միանգամից բարձրացավ այդ Սա վերաբերվում է նաև բոլոր կահույքներին, որը մենք հիմա կսովորենք։ Բայց եկեք մի հատ հասկանանք նորից, թե ոնց կարելի է սա անել։ Շատ արագ թարմացում։ Եթե ես հիմա տեսեք, վերցնեմ սա, բարձրացնեմ, դնեմ level 1-ի վրա, գնամ monitor, use select link, ընտրում եմ link եղած էլեմենտը, monitor, մեր level-ը, ճարտարապետական level-ը եւ անում եմ finish։ Տեսեք, այս դեպքում ես ունեմ հիմա երկու level-ներն էլ արդեն monitoring ֆունկցիայով։ Տեսեք, ես նորից վերցնում եմ եւ իջացնում եմ իմ ճարտարապետական մոդելը 4497 եւ նորից ես ստանում եմ notification-ներ, որ կատարվել են փոփոխություններ։ Գալիս եմ coordination review, select link, ընտրում եմ link եղած element-ը։ Հիմա ես ունեմ արդեն երկու element կամ երկու level, որոնք պահանջում են գործողություն։ Ես գալիս եմ, ասում եմ move to level 1 եւ move to level 2. Apply, okay. Պատկերացրեք, ինչ հեշտ է, երբ որ դուք աշխատում եք օրինակ 100 հարկանի շենքի հետ եւ ճարտարապետը իր բնավորության համաձայն անընդհատ փոփոխում է ինչ-որ մի բան։ Հիմա copy։ Եկեք հասկանանք հիմա ոնց ենք աշխատացնում այդ copy monitor հասկացումը, որովհետեւ մինչեւ հիմա մենք անում էինք ուղղակի monitor, բայց ինձ անհրաժեշտ է հիմա անել copy monitor։ Ինչա դա նշանակում։ Եթե ես գնամ 3D գույղի, տեսեք, ես ունեմ սանանգույցին վերաբերվող ինչ-որ կահույքներ, բայց սրանք link եղած են, ես սրանց չեմ կարա վերցնեմ, շարժեմ։ Ինչ եմ ես ուզում անել, որն է ամբողջ նպատակը։ Ես ուզում եմ այս էլեմենտները դարձնել իմ template-ի էլեմենտ, որ կարողանամ նրանց շարժել, կոպի անել, բարձրացնել, իջացնել, փոփոխել, այսինքն դարձնեմ իրանց մեր template-ի ինչ-որ մի կտոր։ Ամենահեշտ տարբերակը, եթե դուք ուզում եք դա անել առանց copy monitor-ի, տեսեք, վերցնում եք element-ը tab-ի օգնությամբ, անում եք control C եւ control V, եւ դուք տեղադրում եք արդեն այդ element-ը, տեսեք։ Այդ element-ը արդեն ձեր template-ի մի մասը։ Բայց ի՞նչն է նրա մինուսը։ Մենք չենք պահպանում կապը link եղածի եւ ճարտարապետական մոդելի եւ մեր template-ի միջեւ։ Մենք հարկավոր է ունենալ կապ։ Նորից գնում ենք copy monitor, select link, ընտրում ենք մեր link-ը ու հիմա copy օգնությամբ ենթադրենք, եկեք վերցնենք այս element-ը։ Ուղղակի click եք անում element-ի վրա, դուք միանգամից կտեսնեք այս նշանը, որ առաջացավ։ Անում ենք finish։ Տեսեք, element-ը եղավ copy, հիմա այս element-ը արդեն իմ template-ի մի մասը, բայց նաև ինքը կապ է պահպանում link եղած element-ի միջև։ Ու հիմա եթե նորից տեսեք, ես գամ արևելք եւ իմ մոդելը բարձրացնեմ վերև,
տեսեք, մնացին երկու level-ները ու եւս մեկ element։ Ու հիմա եթե ես գնամ coordination review, select link, ես ունեմ իմ level-ները, բայց նաեւ ես ունեմ արդեն plumbing fixtures-ը, որը ես պետքա արդեն առանձին-առանձին, տեսեք, move եւ նաեւ նույնը պետքա անեմ իմ plumbing fixture-ի համար, տեսեք, ունենք move, apply, okay. Այս սա է ամբողջ գործողությունները, ամբողջ նպատակը ես copy monitor-ի, որ փոփոխությունները դու կարողանաք շատ արագ կառավարել։ Հիմա եկեք նորից նրան հետ վերադարձնենք հին դիրքի, նորից անենք 5100, բայց եկեք չվերադարձնենք, եկեք անենք մի ուրիշ բան, տեսեք, վերադառնանք 3D, տեսեք, մենք արեցինք copy ընդամենը 1 element։ Հիմա բնականաբար ժամանակատար կլինի, պատկերացրեք ունեք մեծ նախագիծ, դուք հոր չեք նստելու հատ-հատ բոլորը copy անեք։ Բնականաբար մեզ պետք է ֆունկցիա, որը բոլոր էլեմենտները միանգամից copy կանի եւ միանգամից նաեւ կմիացնի monitor ֆունկցիան։ Դա կարելի է անել, եթե նորից գնում ենք copy monitor select link, տեսեք, գոյություն ունի batch copy հասկացությունը, այսինքն մեծ քանակներով copy միանգամից։ Եթե ակտիվացնում ենք batch copy-ն, ինքը ձեզ տալիս է նախ երկու տարբերակ։ Պետք է նախ կարդնենք բոլոր կարգավորումները batch copy-ի համար, հետո նոր աշխատենք արդեն copy-ի հետ։ Եկեք գնանք եւ հասկանանք, թե ինչ պարամետրերն են այստեղ անհրաժեշտ։ Մենք քանի որ աշխատում ենք plumbing fixtures-ի հետ, մեզ անհրաժեշտ է միայն plumbing fixture-ները, եւ copy behavior-ը ոչ թե դնում ենք copy individually, բայց դնում ենք allow batch copy, այսինքն մենք թույլատրում ենք, որ Revit-ը անի այդ մեծ ընդհանուր copy-ն, այսինքն մի քանի էլեմենտների copy-ն, եւ mapping behavior-ը մենք կարող ենք թողնել copy original, ասում ենք save and close, նորից անում ենք batch copy եւ անում ենք copy the fixtures, սպասում ենք մի քանի րոպե, բոլոր էլեմենտները հիմա արդեն եղել են copy, գնում ենք արևելք, տեսեք, ընտրում ենք մեր մոդելը, finish անելուց հետո, եւ եկեք իջացնենք նրան 5100-ով, տեսեք, մեր level-ները եւ բոլոր էլեմենտները, որոնք եղել էին copy, մնացել են իրանց դիրքում, տեսեք, ես անում եմ նորից coordination review, select link, ընտրում եմ մոդելը, նորից ես ունեմ այստեղ բոլոր իմ level-ները եւ բոլոր իմ էլեմենտները, որոնք տեղաշարժվել են, բայց տեսեք ինչ հետաքրքիր բան կարելի անել։ Բնականաբար եթե դուք ունեք 100-ից ավել էլեմենտներ, դա ժամանակատար աշխատանք կլինի հատ-հատ բոլոր էլեմենտները փորձել առանձին-առանձին ընտրել եւ որոշել նրանց գործողությունը, եւ ստեղ պետք է հասկանալ, որ միշտ գոյություն ունի կապ էլեմենտի եւ level-ի միջեւ, այսինքն կոնկրետ այն էլեմենտները, որը մենք հիմա ունենք, իրանք աշխատում են level-ների վրա, host-ը հենց ինքը level-ն է։ Դրա համար, եթե ես միայն level-ների համար գամ, ասեմ move to 1 եւ move to level 2, անեմ apply, տեսեք, մնացած բոլոր էլեմենտների համար նրանց գործողությունները կորան, որովհետեւ Revit-ը արդեն հասկացավ, որ վերականգնելով level-ները դուք նաեւ վերականգնում եք էլեմենտները, ասում ենք okay, վերադառնանք 3D, տեսեք, ամեն ինչ իդեալական է։ Ու եթե ես հիմա փորձեմ ընտրել մեր ճարտարապետական մոդելը, անեմ hide ժամանակավոր, տեսեք, բոլոր էլեմենտները ճիշտ copy են եղել, եւ եթե նշեմ ցանկացած մեկը, նրանք արդեն monitor եղած են։ Սա էր ամբողջ ֆունկցիան copy monitor հասկացան։ Հիմա պետք է հասկանալ, որ կախված ձեր նախագծի մակարդակից, այսինքն մեծության մակարդակից, լրջության մակարդակից, ինչու՞ չէ նաև մոտեցումից, դուք ինքներդ պետք է որոշեք, արդյոք դուք ուզում եք օգտագործել copy monitor ֆունկցիան։ Ինքը պարտադիր չի, ինքը երբեք էլ չի պարտադրվում օգտագործման համար, բայց ինքը ավելի ինտերակտիվ կապ է ստեղծում ձեր եւ ճարտարապետական մոդելի միջեւ։ Այսինքն, եթե դուք գիտեք, որ դուք որպես NLP-ի մասնագետ շատ ավելի հաճախ եք աշխատում այն ճարտարապետի հետ, որը օգտագործում է Revit, այսինքն ինքն էլ է իր նախագծերը Revit-ում անում, անընդհատ փոփոխում, մաքուր նախագծեր է կառուցում եւ միշտ օգտագործել եք այդ նախագծերը հենց NLP-ի համար, ապա դուք կարող եք օգտագործել copy monitor։
Եթե դա շատ փոքր նախագիծ է, եթե օրինակի համար դուք ներբեռնել եք Archicad-ի ինչ-որ ֆայլ, դուք բերում եք ուրիշ ինչ-որ 3D element, որը չի գալիս Revit-ից, ապա պետք չի ընդհանրապես copy monitor-ը օգտագործել։ Կարելի է սովորական copy-ների օգնությամբ շարունակել այդ ամբողջ process-ը։ Նաև պետք է հասկանան, որ շատ դեպքերում այն element-ները, այն family-ները, որոնք ճարտարապետները օգտագործում են, նրանք պիտանի չեն MEP-ի համար։ Մենք սովորենք, որ MEP family-ները պետք է ավելի լուրջ կառուցված լինեն, պետք է ունենան connector-ներ, պետք է ունենան հաշվարկների ինֆորմացիա։ Բոլոր այդ ինֆորմացիաները պետք են MEP մասնագետների համար։ Ու եթե ճարտարապետը չի օգտագործում նման լուրջ family-ներ, ապա դու կարող ես ընդհանրապես չօգտագործել copy monitor-ը element-ների վրա։ Չնայած level-ների վրա, ես միշտ խորհուրդ եմ տալիս, որ level-ների դեպքում օգտագործեք copy monitor-ը, ինքը բավականին օգտակար է։ Այնպես որ, հուսով եմ հետաքրքիր էր, եթե կլինեն ինչ-որ հարցեր, անպայման գրեք մեր Facebook-յան կամ YouTube-յան էջերին, և մինչ հաջորդ հանդիպում։